Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները. Ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև յետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվածի հետևանքների կանխարգելում, խնամք շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի, ունենք մարմնամարզության և խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգևոր սնունդ։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարել 818-985-5990 հեռախոսահամարով։ Cars Autocentron առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Չորսաուր Սաութ Սենտրալ Ավենյու, Գլենդել, Կալիֆորնիա, Սենտրալ և Էլք փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063, Dream Cars, երազանքի ավտոմեքենաներ։ Ավստրալիայի հայերը և հույները արձագանքել են Սիդնեյի Հայդ Փարքում Մուստաֆա Քեմալ Աթաթուրքի հուշարձանի տեղադրմանը։ Մի քանի հայկական և հունական կազմակերպություններ նամակ են ուղարկել Սիդնեյի քաղաքային իշխանություններին և լրատվական գործակալություններին, որում իրենց անհամաձայնությունն են հայտնել արձանի կանգնեցման կապակցությամբ։ Քեմալ Աթաթուրքը պատասխանատու է 20-րդ դարում Թուրքիայում բնակվող ազգային փոքրամասնությունների զանգվածային ոչնչացման համար։ Աթաթուրքը և նրա աջակիցները, քեմալականները, Թուրքիայի փոքրամասնությունների դեմ բարբարոսական և դաժան քաղաքականություն են վարել, գրել է Ավստրալիայի հայկական երիտասարդական դաշինքը։ Այս կազմակերպությունը հանդես է եկել բողոքի ակցիային միանալու կոչով, որի նպատակն է փետրվարի 19-ին տեղադրված արձանի ապամոնտաժումը։ Նախորդին ցերեկը ժամը 1-ի սահմաններում Նոր Գեղի գյուղի բնակիչները Կոտայքի մարզի Աբովյան քաղաքից դեպի Ջրաբեր գյուղ տանող ճանապարհին գտնվող ջրատարի մոտ անհիմն վիճեր են, միմյանց պատճառելով վնասվածքներ։ 66-ամյա Խաչիկ Ասատրյանը ծեծել է իր 80-ամյա համագյուղացուն։ Ոստիկանությունից հաստատել են տեղեկությունները և փոխանցել, որ Խաչիկ Ասատրյանը նույն օրը բերման է ենթարկվել, նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն, կատարվում է հետաքննություն։ 3 լարված իրավիճակ է եղել Հայաստանում միավորված ազգերի կազմակերպության գրասենյակի մոտ։ Ցերեկը ժամը 4-ի սահմաններում 21-ամյա Սևամորթ մի երիտասարդ փորձել է մտնել ՄԱԿ-ի Երևանյան գրասենյակ, սակայն անվտանգության աշխատակիցը կանխել է փորձը, առաջացել է վիճաբանություն, որի ժամանակ տղամարդը սպառնացել է սպանել և անգամ գլխով հարվածել դեմքին։ Անվտանգության աշխատողը վնասվածք է ստացել աչքի շրջանում։ Ոստիկանությունից հայտնել են, որ ՄԱԿ-ի շենք մուտք գործելու փորձ կատարած տղամարդը աֆրիկյան Մալիի հանրապետության քաղաքացի է։ Իբոլայի դեմ պատվաստանյութերը անվտանգ են ճանաչվել։ Դիտենք։ Իբոլա վիրուսի հարուցած հիվանդության դեմ 2 պատվաստանյութերի կլինիկական փորձարկումները ցույց են տվել, որ պատրաստուկները անվտանգ են մարդկանց համար։ Այդ մասին հայտնել է Ամերիկայի առողջապահության ազգային ինստիտուտը։ Նրա տվյալներով խոսքը վերաբերում է GlaxoSmithKline բրիտանական ընկերության և NewLink Genetics ամերիկյան կորպորացիայի պատրաստուկներին։ Պատվաստանյութերի անվտանգությունը և արդյունավետությունը ստուգելու նպատակով անցկացված փորձարկումները կատարվել են Լիբերիայում։ Դրանց մասնակցել են ավելի քան 600 մարդ։ Մենք շնորհակալ ենք այն լիբերացիներին,
որոնք հրավիրվել էին մասնակցելու այդ կարևոր կլինիկական հետազոտություններին։ Դրանց արդյունքները ոգեշնչում են, ասել է ալերգիկ և ինֆեկցիոն հիվանդությունների ազգային ինստիտուտի տնօրեն Էնթոնի Ֆաուչին և հավելել. Այժմ մենք պետք է առաջ շարժվենք, ընդլայնենք հետազոտության շրջանակները, պարզելու կարող են արդյոք այդ փորձարարական պատվաստանյութերը պաշտպանել Իբոլայից և հնարավոր կլինի արդյոք դրանք օգտագործել այդ հիվանդության բռնկման դեմ պայքարելու համար։ Մինչ ապրիլի վերջը պլանավորվում է Լիբերիայի մայրաքաղաք Մոնդրովիայի հիվանդանոցներում պատվաստանյութը փորձարկել ևս 1,500 հիվանդների վրա։ Փորձարկումները կշարունակվեն այս տարի ավելի ուշ։ Դրանց, ինչպես սպասվում է, կմասնակցեն ևս մոտավորապես 27,000 լիբերացիներ։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալներով Իբոլա տենդի համաճարակի սկսվելուց հետո Գվինեայում, Լիբերիայում և Սիերա Լեոնեում մահացել է 13,000 մարդ, վարակվել են շուրջ 25,000 բնակիչներ։ Սիրիական բանակը հաջող գործողություններ է իրականացրել Իդլիբ քաղաքի մերձակայքում ամրապնդելով իր դիրքերը։ Բախումների ժամանակ ահաբեկչական խմբավորումները մեծ վնասներ են կրել։ Բանակի ստորաբաժանումներից մեկը տասնյակ ահաբեկիչների է ոչնչացրել Հալեպում և Համսում, նաև ոչնչացվել են նրանց զենքերը։ Ռազմական աղբյուրների տեղեկացմամբ Հալեպի Խան ալ ասալ, Հանդարատ, Թեմ Մասիվին, Դուեյ Զեյթուն բնակավայրերի և Մլա ագարակների շրջանում մեծ թվով ահաբեկիչներ են սպանվել։ Ինչ վերաբերում է Հոմսի մարզում տեղի ունեցած իրադարձություններին, ապա Ում Շարշու, Ղանտո բնակավայրերում ահաբեկիչների թաքստոցներ են ոչնչացվել։ Սիրական բանակի հարձակման արդյունքում Ջուրուտ Ֆալիդա շրջանում սպանվել է Ջաբհա ան-Նուսրա խմբավորման ղեկավար Աբու Ազամ ալ-Լիբին։ Ավելի վաղ, մարտի 26-ին Սիրիայում օթային ուժերի ռմբակոծության հետևանքով Հասակեի արևելքում սպանվել են Իսլամական պետության 3 ղեկավարներ։ Իտալական ոստիկանության հատուկ ստորաբաժանումը, որը զբաղվում է մշակութային ժառանգության պահպանության հարցերով, հայտնաբերել է Պաբլո Պիկասոյի կորած կտավը։ 1912-ին արված միջին չափի կտավը մաքսանենգները մտադիր էին դուրս բերել երկրից։ Աշխատանքը մոտավոր գնահատվում է 15 միլիոն եվրո։ Մեկ օրվա ընթացքում այն կցուցադրվի հանրությանը Իտալիայի Տուրիզմի և Մշակութային Գործունեության Նախարարության հատուկ սենյակում այլ արվեստի աշխատանքների հետ, որոնք ճարտարապետական և պատմական հետաքրքրություն են ներկայացնում և նույնպես արգրավել են անօրինական շուկայում։ Նոր կանոններ ավիաընկերությունների համար։ Նորվեգիայի Norwegian Air Shuttle ASA ավիաընկերության ղեկավարությունը շտապ կարգով փոխում է իր անձնակազմի համար աշխատանքային հրահանգները այն բանից հետո, երբ հասարակությանը հայտնի դարձան Ֆրանսիայում Germanwings ընկերության A320 հանրանավի կործանման մանրամասները, որը Բարսելոնից մեկնել է Դրուսելդորֆ։ Նոր կանոնների համաձայն մարդատար ինքնաթիռի օդաչուն այլևս իրավունք չի ունենա մենակ մնալու խցիկում, մինչդեռ նախկինում հրահանգը դա չէր արգելում։ Այս մասին հաղորդել է Նորվեգիայի հեռուստա ռադիոհաղորդումների կորպորացիան։ Իր հերթին Կանադայի տրանսպորտի նախարար Լիզա Ռեյթը հայտարարել է, որ թռիչքի ընթացքում երկրի բոլոր ավիափոխադրողներ ինքնաթիռների խցիկում պետք է գտնվեն օդանավի անձնակազմի 2 անդամներ։ Նրա խոսքով գերատեսչության նոր կարգադրությունները պետք է ուժի մեջ մտնեն առանց հապաղման։ A320-ի սև արկղի ձայնագրությունը նշում է, որ Ֆրանսիայի հարավում ավիահանրանավի 150 ուղևորների մահը դարձել է երկրորդ օդաչուի կանխամտածված գործողությունների հետևանքը։ Մարսելի դատախազ Բրիս Ռոբենի հայտարարությունների համաձայն A320-ի նավապետը դուրս է եկել խցիկից և չի կարողացել հետ վերադառնալ, մինչդեռ երկրորդ օդաչուն այդ ժամանակ գիտակցաբար նախաձեռնել է ինքնաթիռի իջեցում, ինչը հանգեցրել է դրա կործանման։ Մեծ Բրիտանիայի EasyJet խոշորագույն բյուջետային ավիաընկերությունը մարտի 26-ին սահմանել է կանոն, որի համաձայն իր ավիահանրանավերի խցիկում թռիչքների ժամանակ մշտապես պետք է ներկա լինեն ինքնաթիռի անձնակազմի 2 անդամներ։ Այն ուժի մեջ է մտնում մարտի 27-ին։ Սպասվում է, որ նման կանոններ կսահմանեն նաև Մեծ Բրիտանիայի մյուս ավիաընկերությունները։ Նշենք, որ այդ կանոնը վաղուց պարտադիր է Միացյալ Նահանգներում։ K
Կալիֆոռնիան արդեն 4-րդ տարին գտնվում է երաշտի ճիրաններում։ Նահանգի ձնային ծածկույթը այս տարի նվազել է ռեկորդային ցածր ցուցանիշի, գերազանցելով 1977 թվականի մարտի տվյալները։ Դա չափազանց բացասական է։ Նահանգի ջրամբարները լցվում են գարնանային ձնհալի ժամանակ։ Սան Ֆրանցիսկոյից արևելք Սիերա Նևադա լեռներում գտնվող լիճը ներկայումս զբաղեցնում է իր տարածքի միայն 8%-ը։ Դոն Պեդրո բնակավայրի 3000 բնակիչներ ամբողջությամբ կախված են այդ լճից, և եթե առաջիկայում երաշտը շարունակվի, նրանք ստիպված են լինելու լքել բնակավայրը։ Չի բացառվում, որ արտակարգ միջոցներ են ձեռնարկվել նաև հարևան Կալիֆոռնիայում։ Անցած տարի Լոս Անջելեսի քաղաքապետ Էրիկ Գարսեթին սահմանափակել էր ջրի օգտագործումը։ Այդ միջոցը կարող է կիրառվել նաև այս տարի։ Apple ընկերության ղեկավար Թիմ Քուքը մտադիր է իր ամբողջ կարողությունը տրամադրել բարեգործության, բացառությամբ այն գումարի, որը կպահանջվի իր զարմիկի կրթության վճարի համար։ Քուքի ակտիվների ընդհանուր գումարը գերազանցում է 800 միլիոն դոլարը։ Նա մտադիր է ապագայում այդ միջոցները հատկացնել ձիահի տարածման դեմ պայքարի, մարդու իրավունքների պաշտպանության, ինչպես նաև Միացյալ Նահանգներում ներգաղթի համակարգի բարեփոխումների համար։ Նա նշել է, որ արդեն սկսել է առանց ավելորդ աղմուկի գումար նվիրաբերել, սակայն ցանկանում է մշակել համակարգային մոտեցում բարեգործությանը, այլ ոչ թե ժամանակ առ ժամանակ կտրոններ ստորագրել։ Բացի այդ, ընկերության ղեկավարը նշել է, որ ցանկանում է վճարել իր զարմիկի կրթության համար, ով հիմա 10 տարեկան է։ Արքայազն Չարլզի նամակագրությունը կհրապարակեն, դիտենք տեսանյութը։ Մեծ Բրիտանիայի Գերագույն դատարանը թույլատրել է Եղիսաբեթ Բ. Թագուհու ավակ որդու գահաժարանք արքայազն Չարլզի նամակների սկանդալային հրապարակումը, որոնք հասցեագրված են երկրի կառավարությանը։ Չի բացառվում, որ դա կարող է սպառնալիքի տակ դնել բրիտանական գահին նրա ապագան, կասկածի ենթարկելով նրա պատշաճ քաղաքական չեզոքությունը, նշել են տեղի մեկնաբանները։ Խոսքը վերաբերում է 2004-ից 2005 թվականների նամակագրությանը, որի բուն գոյությունը աղմուկ է բարձրացրել մամուլում։ Չէ՞ որ Մեծ Բրիտանիայի միապետը երկիրը գլխավորում է սոսկ անվանապես, թագավորական գերդաստանի անդամները զրկված են քաղաքականությանը միջամտելու իրավունքից։ Տեղի մեկնաբանները նշում են, որ կառավարության իրավաբանները հիմքեր չեն գտել օգտագործելու վետոյի իրավունքը։ Ներկայում պարզ չէ, թե հատկապես երբ կհրապարակվեն նամակները։ Սակայն մայիսի 7-ին երկրում կայանալիք ընդհանուր ընտրությունների նախաշեմին ինտրիգը աճում է։ Առայժմ հասկանալի չէ, թե նամակագրության հրապարակումը ինչպես կարող է ազդել Ուելսի արքայազնի թագի անմիջական ժառանգորդի ճակատագրի վրա։ Իսկ այժմ ձեզ ներկայացնենք տպագիր մամուլի առավել ուշագրավ հրապարակումները։ Fortune ամսագիրը հրապարակել է համաշխարհային առաջնորդների վարկանշային ցուցակը։ 50 հոգանոց ցուցակը գլխավորել է Apple-ի ղեկավար Թիմ Քուքը։ Առաջատարների հնգյակում են նաև Եվրոպական կենտրոնական բանկի ղեկավար Մարիո Դրագին, Չինաստանի ղեկավար Սի Ցինփինը, Հռոմի Պապ Ֆրանցիսկոսը և Հնդկաստանի վարչապետ Նարենդա Մոդին։ Ամսագիրը վարկանիշային ցուցակում ընդգրկել է նաև երգչուհի Թեյլոր Սվիֆթին և ամերիկացի հաղորդավար Ջիմի Ֆելոնին։ Ցուցակում ընդգրկված են նաև բժիշկներ առանց սահմանների ղեկավար Ջուան Լյուն և Հոնկոնգի ուսանողական շարժման առաջնորդ Ջաշուա Վոնգը։ The Telegraph-ի փոխանցմամբ, Որիքսի ամասանի գիտնականները պնդում են, որ շատ երկար քունը բարձրացնում է վաղաժամ մահվան վտանգը։ Գիտափորձի արդյունքում գիտնականները հանգել են այն եզրակացության, որ երկարատև քունը այնքան վտանգավոր է օրգանիզմի համար, որքան դրա պակասը։ Օրգանիզմի օպտիմալ գործառույթներն ապահովելու համար մարդը պետք է քնի օրական 7-ից 8 ժամ։ Երկար քնել սիրողները վաղաժամ մահանալու իրենց հավանականությունը 30%-ով բարձրացնում են, իսկ նրանք, ովքեր քիչ են քնում կամ հակառակը 4 անգամ առավել են վտանգված սրտային հիվանդություններից տարապելուն, ասել է սրտանոթային բժշկության պրոֆեսոր Ֆրանկո Կապուչյան։ Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք երկուշաբթի մեր սովորական ժամին։